Ուզում նախևառաջ ամենակարևոր շնորհակալություն հայտնել ձեր դիրքորոշումների համար, որովհետև այսօրվա դժվարություններից մեկը կայանման դրանով, որ մենք կարիք ունենք միահամուռ պայքարելու այն դժվարությունների դեմ, որոնք այսօր ծագել են մեր պետականության առջև։ Դուք շատ լավ տիրապետում եք իրավիճակին, առավելև ես, որ դուք հանդիսանում եք կառավարության հետ անդաշնակությունների մեջ, նաև քաղաքական շփումների մեջ, արտաքաղաքական այդ խորհրդակցությունների մասնակցում եք, դա նշանակում է, որ դուք բավական ինֆորմացված եք, և նաև մի ուրիշ դրանից եզրակացություն կարելի աներ, որը ամեն ինչով հանդերձ նաև դուք ձեր անելիքն եք անում, և հատկապես Սփյուռքում իրականությունը ներկայացնելով մեր այսօրվա աշխատանքում ամենամեծ խնդիրը տեղեկություններ հասցնելն է, երբ որ ես դրսում եմ լինում, հանդիպում եմ անպայման մեր համայնքի ներկայացուների հետ, հիմնական խնդիրը տեղեկատվության պակասությունն է, ինչպես նաև ապատեղեկատվություն, երկրորդն է, և դուք այն կարևոր օղակն եք, այսպես կարող եմ ասել, նաև ամենակարևոր գործն եք անում հենց այդ առումով, որ այդ տեղեկությունը տեղեկացնում, և մեր հայրենակիցներին իրականությունն եք ներկայացնում։ Ես պատկերացնում եմ դրսից մարդում, որ այս տեղեկատվության անսահման հոսքի մեջ պետք է փորձի ճշմարտությունը գտնել, շատ դեպքերում այդ ճշմարտությունը անհնարին է գտնել, առավելևս օբյեկտիվ պատճառներ կան, որ մեր հարևան երկիրը ահռելի գումարներ է ծախսում հենց ինֆորմացիոն այս պատերազմում, և դժվար է շատ դեպքերում այդ ինֆորմացիոն պատերազմի դեմ առնել, բայց քանի որ մենք ունենք Սփյուռք, նաև անձինը Սփյուռքի ձեզ, այդ հնարավորությունը պետք է օգտագործել, և դուք այդ գործը անում եք, և շատ կարևոր գործ եք անում։ Նորից ուրեմն շնորհակալություն հայտնել ձեր այդ աշխատանքի համար, և մեկ անգամ ևս հավատացնել ու վստահեցնել ձեզ, որ իսկապես մենք որպես Հայաստանի Հանրապետության իշխանություն հասկանալով են պարտությունները, դժվարությունները, բայց շարունակում ենք մեր բռնած դիրքը տանել, այսի նկատումն է, մենք գտնում ենք, որ ստեղծված իրավիճակի լուծումը միայն և միայն բանակցային սեղանի շուրջ պետք է լինի, և մենք պետք է մեր հարևանների հետ խաղաղ գոյակցության այդ գաղափարը իրականություն դարձնենք, բայց դա չի նշանակում, որ դա պետք է լինի մեր արժանապատվության հաշվին կամ մեր Հայաստանի Հանրապետության տարածքների հաշվին, ինչպես որ տարածում են շատերը, երբ որ դրանք են մեր կողմից անընդունելի են, և այդ ամեն ինչի մասին Հայաստանի Հանրապետության վարչապետը բարձր է ասում, և բոլորս պետք է մեր անելիքները գնահատենք։ Շնորհակալություն ձեզ, նախագահ, շնորհակալություն մեզ ընդունելու համար, միանշանակ համաձայնենք բոլոր ձեր դիտումների հետ, որովհետև առաջի հերթին իրապաշտ քաղաքականությունը պետք հիմա, և նաև անկեղծ խոսակցություն և ժողովրդի հետ, և Հայաստանում, և Սփյուռքում, որովհետև այդ տարիների կուտակված այդ ապատեղեկատվություն, այսպես ասած, որ մատուցում է ժողովրդին, ու նաև հետևանքները տեսանք ինչ տեղ ունեցավ, և հիմա այդ շռայլությունը չունենք մենք, այսպես վերանբարձ խոսքերով, ոգևորիչ խոսքերով, ուրեմն համոզելու ժողովրդի վրա ամեն ինչ կարգին է, ամեն ինչ շատ հաջող է, շատ բարդ իրավիճակում ենք, և շատ ճիշտ է նաև, որ պետք է տեղեկություն անցնել ճիշտ, և մանավանդ պետք է այդ տեղեկությունը բոլորի կողմից մատուցվի, այնպես ինչպես պետք է մատուցվի, այլ ոչ թե քաղաքական շահարկումների ենթակա դառնա, և Սփյուռքի մարդկանց նաև մոլորության մեջ գծեն, և այդ առումով մենք միշտ առաջի օրվանից էլ մենք այդ պատրաստականություն այդ դնենք, և վճռականությամբ ենք մոտեցել, և միշտ լուսաբանում ենք, միշտ խոսում ենք այն մասին, որ ինչպիսի դժվարություններ կան, և նաև ինչպիսի հաջողություններ կան, որովհետև նաև ինչ-որ չափով ջանք է տապվում, որ ցույց տվի, որ Հայաստանում իրավիճակը շատ վատ է, բայց այդպես չէ, մենք այսքան ժամանակ այստեղ ենք, և իսկապես ոգևորիչ է տեսնել հակառակ բոլոր դժվարությունները, որ երկյանքը ծախում է այստեղ, և ծրագրեր են մշակվում, ծրագրեր են իրականացվում տարբեր ոլորտներում, և դա մենք համարում ենք, որ շատ կարևոր է, այսինքն Հայաստանը շարժում է առաջ, և ինչպես ասեցիք, նաև ուրիշ ճանապարհ չկա, և խաղաղության օրակարգին այլընտրանք չկա միանշանակ, և նաև կառուցողական մոտեցման այլընտրանք չունի։